Alo. Ինչ? Նրան վնասվածքներով տեղափոխել են հիվանդանոց. Կլինի դու էլ ոչ մեկի զանգին չպատասխանես. Հա էլը. Ռոբսի բան երեխուն գտելը. Ուղջի դու աննորմալ ես, էդ ինչ ես խոսում? Սիփանը տեսել է Մարիային ու Սեյթոյին միասին, իսկ Մարիային տարել է մի տեղ, որպեսզի իմանա, թե որտեղ է երեխես։ Բայց ցավոք սրտի Սիփանը Վոթարի է ենթարկվել, այս սրա մասին ինչ կասես Ռոբերտ Ադամյան։ Աննորմալ ես դու! Արա, յով, արա դու իմ ախպերն ես։ Վերջապես հասկացար, Ռոբերտ ջան, որ մենք մի ընտանիք ենք, իսկ դու ինքնակոմ չի։ Կել մեր ուժերից վեր էր։ Ինչ ասում։ Մոխրոտի երասները, այսօր, Արմենիա պրեմիումի եթերում։